Capaz, Kelly. Fíjate el Esco. Fíjate el Esco. Oh, Marica, fíjate el Esco. Ay. ¿Ves? Այսօր ոչ թե երկրորդը լինելու տրամադրությամբ ենք, այլ այսօր երկրորդն ենք և քաղաքացիների այս ակտիվ մասնակցությունը կարծում եմ դրա մասին է խոսում, մի շարք մտահոգող տեղեկություններ ունենք, որը օպերատիվ կերպով ոստիկանության հետ փոխանակվում ենք. Բնականաբար չեմ կարող անուններ տալ, որտեղ դա հակակարգության մաս կանդիսանա, բայց ուղերձս քաղաքացիներին հետևյալն է, որ այսօր հնի և նորի կրվի ավարտն է, և ես մեր քաղաքացիներին կոչեմ անում, շատ ակտիվ գնալ ընտրական տեղամասեր և իրենց քաղաքացիական պարտքը կատարել, հանկարծ չհանգստանալ, հանկարծ չկարծել, թե ամեն ինչ ավարտված է. Այսօր է ամեն ինչ ավարտվելու և այսօր մինչև ժամը 8-ը քաղաքացիները ժամանակ ունեն այդ ամեն ինչը ավարտին հասնելու, հետեւաբար բոլորս անելիք ունենք այսօր և պետք է դա անենք։ Եվ հաջորդը ոստիկանությանն եմ կոչանում, որ բոլոր տեսակի մտահոգիչ տեղեկությունները ստանալուն պես համապատասխան միջոցներ ձեռնարկել, որովհետև այսօրվա ընտրությունների թիմ եք պատասխանատուն գործող իշխանությունն է և իրապահ մարմինները։ Եվ ես հույս ունեմ, որ այն բոլոր արատավոր երևույթները, որոնք եղել են և որոնց մնացորդներն ու մնացուկները կփորձեն այսօր որևէ բան անել, դրանք համապատասխան ձևով կհայտնաբերվեն և բոլորս կտեղեկանան։ Տարատեսակ տեղեկություններ ենք մենք ստանում, որ օպերատիվ կարգով փոխանակում ենք ոստիկանության հետ։ Կարծում եմ հեծանիվ չպետք է այստեղ հնարեմ տեղեկություններ, որոնք որ նախկին ընտրությունների ժամանակ միշտ եղել են։ Օրինակ ընտրակաշարք են բաժանում, օրինակ տարբեր բաներ, ուղղորդումներ ադմինիստրատիվ։ Մենք ունենք, քանի որ մենք ունենք հանձնաժողովի անդամներ, որտեղ ելք դաշինք ունի երկու տեղ ամենտեղ, հետեւաբար երեք կուսակցություններով մենք ծածկել ենք ամբողջ հանրապետության տարածքը և մեկս մյուսից վստահում ենք, կարծում եմ խնդիր չկա այստեղ, եթե ինչ-որ տեղ վստահվածանց չլինի։ Ես քվեարկել եմ Հայաստանի այն ներկայի համար, որը սկսել է, և Հայաստանի այն ապագայի համար, ինչի մասին մենք խոսել ենք ամբողջ քարոզարշավի ընթացքում։ Ինչպիսի մասնակցություն եք ակնկալում քաղաքացիների այս ընտրությունը։ Շատ բարձր, շատ ակտիվ։ Որտեվ գիտեք, առանց ակտիվության աննար է լուսավորել Հայաստանը, պետք է ակտիվ լինես, որ լուսավորվի Հայաստանը։ Պարոն Մարոյան, ձեզ համար այս անգամ Գևորգն աշխատել է։ Գևորգը ինձ համար այն ժամանակ էլ թամամ չի աշխատել, բայց որ փորձ արվեց ինչ-որ կերպ դուրս գալ այդ հարցի տակից, այս անգամ հազարավոր Գևորգներ, հազարավոր այլ անուններ են աշխատել մեզ համար, որովհետև քաղաքացիներ են, մարդիկ են, ովքեր տարբեր ձևերով աջակցում են և իրենց աջակցությունն են հայտնում։